Ընդհանրապես ասած, մեր երկրում պետական ծախսերը կառավարվում են պետական բյուջեի մասին օրենքով։ Երբ որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը առավոտյան լայվ է մտնում եւ այդպիսի մի հայտնություն է անում, բնականաբար հարց է առաջանում, իսկ պետական բյուջեի մասին օրենքը փոփոխություն կրել է, մտել եք ազգային ժողով օրենքի փոփոխությամբ։ Բնականաբար ոչ, հասկանալի է, չէ՞։ Մի երկրում, որտեղ եւ կառավարությունը, եւ ազգային ժողովը, եւ նախագահը, եւ դատարանները մեկ անձ է, զարմանալի չի, որ այդ մեկ անձը որոշում է, ասենք, պետական բյուջեի մասին օրենքը փոխել իր գրասեղանի վրա։ Այ երբ որ իրանք կմտնեն պետական բյուջեի մասին օրենքը փոխելու եւ կներկայացնեն իրանց հաշվարկները, մենք կտեսնենք այս մարդիկ այս որտեղից են այս փողը հայտնաբերել։ Ինչու այդ փողը չկար սրանից տառացիորեն 2 ամիս առաջ։ Ես ձեզ հիշեցնում եմ, որ այս խոսակցությունները եղել են դեկտեմբեր ամսին, երբ որ իրանք ասում են, օրինակ, որ մեր տնտեսական աճը ավելի բարձր է եղել, տնտեսական աճի պարամետրները դեկտեմբեր ամսին առնվազն կառավարության արդեն հայտնի էին։ Կարող է մեծ հասարակ մահկանացուներին հայտնի չէին, բայց իրանց հայտնի էին։ Այսինքն, այն ինչ որ իրանք ասում են, պարզապես անհեթեթություն է, իրանք արդեն գիտեին ինչքան գումար ունեն։ Եվ ես չեմ բացառում, ի դեպ, որ իրանք բյուջեում նույնիսկ կարող է այդ գումարն էլ չունենան, հիմա իրանց պահուստային ֆոնդերից, բաներից վերցնեն, օրինակ, մինչև ընտրությունները դա անեն, իսկ հետո նորից կրճատեն, օրինակ, թոշակ։ Չեմ զարմանա, որ տենց բան անեն։ Անեն զուտ նախընտրական տրամաբանությամբ, վերարտադրվելու համար, հետո ասեն, գիտեք, մեր բյուջեին փողը չի հերիքում, մենք ստիպված ենք այդ բանը նորից վերադարձնել նույն։ Չեմ բացառում։ Դրա համար եկեք սպասենք, որովհետև նորից եմ հիշեցնում։ Այս կարգի կարևոր փոփոխությունը պահանջում է ազգային ժողովում պետական բյուջեի մասին օրենքի փոփոխություն։ Թող մտնեն իրանց օրենքի նախագծով, այդ ժամանակ էլ խոսենք։ Լավ։ Հարցումները ցույց են տալիս նաև քաղաքացիների հետ, պարոն Չալոբյան, որ մտահոգություն ունեն, որ այս քայլով վերջապես բեռը դրվելու է քաղաքացիների վրա, հենց չի բացառվում, որ ընտրություններից հետո, օրինակ, հարկերը կրկին բարձրանան։ Օրինակ, այո, չի բացառվում։ Կամ օրինակ, որը շատ ավելի հավանական է, որ եթե այս իշխանությունը վերարտադրվի, նպաստները կտրուկ կրճատեն։ Դրա մասին իրանք արդեն ունեն որոշակի, այսպես ասած, նախագծեր, որ նպաստների, այսպես ասած, ֆիլտրերը, չափորոշիչները ընտանիքներին նպաստներ տրամադրելու կտրուկ խստացվեն։ Օրինակ, կարող է իսկապես իրանք վերարտադրվեն, նպաստառուները համատարած զրկվեն պետական նպաստներից, ինչա թե ինչ որ մի հատ ուրիշ տեղ իրենք ուրիշ ծախս են անում։ Բացարձակ չի բացառվում։ Հիշեք, որ այս իշխանությունը միշտ գործում է այդ տրամաբանությամբ։ Սկզբից ներկայացնել վարդագույն ինչ որ պատկեր, դրա հաշվին ստանալ որոշակի քաղաքական դիվիդենտներ, շահաբաժիններ, իսկ դրանից հետո մարդկանց խաբել, հերթական անգամ կանգնեցնել կոտրած տաշտակի առաջ։ 7-8 տարի է մենք անընդհատ գտնվում ենք այդ տրամաբանության մեջ։ Այդ տրամաբանության մեջ Արցախը Հայաստանը է վերջ, հետո Արցախ են հանձնում։ Հա, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչելու, հետո պարտվում են։ Պարտվում են, դրանից հետո ասում են դա մեր ձեռքբերումն է եւ այլն։ Տեսնում ենք այդ տրամաբանությունը։ Բացարձակ չի բացառվում, որ այո, եւ դուք ճիշտ հարց եք բարձրացնում եւ շնորհակալ եմ այդ հարցը բարձրացնելու համար, որ բյուջեում այդ գումարը իրանք չեն հատկացրել եւ իրականում ուրիշ բաներ են կրճատելու, կարևոր, ոչ թե իրանց պարգևավճարները, ոչ թե դատախազների ու քննիչների միլիոնանոց աշխատավարձերը, այլ են խեղճ նպաստառուների փողն են կրճատելու, որ այստեղ ուրիշ փող տան։ Շնորհակալ եմ։ Մեկ այլ հարց էլ կա։ Այդ տեսեք, ոչ թե 10,000, այլ մինչև 10,000 են ավելացնում։ Այս մասով բազմաթիվ թոշակառուներ բողոք ունեն, ովքեր բարձր թոշակ են ստանում, իրենցը կարծես 10,000 չի լինելու, ավելի քիչ է լինելու։ Այ այս հարցով ինչ որ հաշվարկներ ՀԱԿ-ն ունի կամ զբաղվելու է արդյոք։ Տեսեք, մեր ընդհանուր մեր մոտեցումը եղել է հետևյալը, որ յուրաքանչյուր կենսաթոշակ իր բազայի համեմատ պետք է բարձրանա առնվազն 50%-ով։ Այսինքն, եթե ձեր կենսաթոշակը 36,000 դրամ է, պետք է դառնա 54,000, եթե 40 է, պետք է դառնա 60։ Ինչու՞, որովհետև այդ կենսաթոշակների սանդղակը պայմանավորված է մարդկանց աշխատանքային ստաժով։ Ես երեկ հետևում էի հանրային հաղորդակցությանը եւ այն նամակներին, որ մեզ մարդիկ գրում են։ Մարդիկ ասում են, մենք չենք հասկանում, ինչու պետք է այն մարդը, որը երկար ստաժ ունի, մեծ վաստակ ունի, դրա հաշվին հիմա մի քիչ ավել թոշակ է ստանում, մի քիչ ընդամենը, մի 10,000 դրամով ավել, նա պետք է ավելի քիչ ավելացում ստանա, քան այն մարդը, որ այդ ստաժը չունի։ Դա էլ այս վարչախմբի բացարձակ անհեթեթ հապճեպ գործունեության արդյունքն է, երբ որ իրանք նույնիսկ չեն էլ մտածում, որ մարդկանց մոտ այդ հարցն է առաջանալու, որ եթե ստաժ ունեմ, մեղավոր եմ, որ ստաժ ունեմ, ստաժի հաշվին ավելի շատ թոշակ եմ ստանում, մեղավոր եմ դրա համար, դրա համար ինձ ավելի քիչ պետք է բարձրացում անեք։ Եվ այդպիսի հարցերը ավելանալու են ի դեպ։ Լավ, շնորհակալություն։ Շուտով ընտրություններ են եւ դուք որ ուժին եք համարում հիմնական մրցակից իշխանության։ Մեզ, բնականաբար մեզ, իսկ էլ ում պետք է համարենք։ Բնականաբար մեզ, երբ որ ես ասում եմ մեզ, նկատի ունենք, որ մենք գնալու ենք լայն դաշինքով քաղաքական, եւ այս իշխանության հիմնական մրցակիցն ենք լինելու։ Հիմնական մրցակիցը, որովհետեւ արդեն հիմա հասկանալի է, որ ամենաշատ այս իշխանությունը վախենում է մեզանից։ Իսկ ինչու է վախենում մեզանից, որովհետեւ չի կարողանում ոչ մի պիտակ մեր վրա կպցնի։ Նախկիններ են, ռուսամետներ են, կաշառակերներ են, էս են, են, ոչ մի պիտակ չի կպնում։ Ոնց շուրջներից ման են գալի, ոչ մի պիտակ չեն կարող կպնել։ Միակ բանը, որ հիմա էլ հնարել են, որ մենք պոպուլիստներ ենք, էդ են հնարել։ Հիմա վերջում մեկ էլ պարզվեց, որ ոչ թե մենք ենք պոպուլիստ, այլ իրանք են պոպուլիստ, որովհետև անում են այն, ինչ որ մենք իրանց ասում ենք։ Ուրեմն ո՞վ է պոպուլիստ, լավ։ Ես նաև հնարավորություն տամ մեր գործընկեր պարոն Հակոբյանին ելույթ ունենա, որը նախկին սոցիալական ապահովության փոխնախարար է, եւ այս հարցի նաև անմիջական այս մասնագետ է շարում, պարոն Հակոբյան, խնդրեմ։